Առջևում մենք ավիացիայի ոլորտում երկու հիմնական առանցքային խնդիր կա, որը պետք է լուծենք։ Առաջինը Զվարթնոց օդանավակայանի հետագա զարգացման արդեն իսկ համաձայնեցված ծրագիրը, հայեցակարգը դեռ մաստեր պլանի մակարդակի չենք հասել, թե հասել ենք մաստեր։ Այսինքն Զվարթնոց օդանավակայան կարճ ասած չի հերիքում։ Պրոբլեմը պետք է ընդլայնվի հնարավորինս արագ տեմպերով։ Երկրորդը քաղաքացիական ավիացիայի կոմիտեի, այսինքն մարմնի այնպիսի բարեփոխումը, որտեղ մենք կարողանանք լիարժեք այն ներուժը, որ մեզ հնարավորություն կտա ունենալ միջազգային մակարդակի ավիացիոն անվտանգության ստանդարտներ եւ ոչ միայն ունենալ, այլև դրանք անընդհատ թարմացնել եւ դրանց կիրառման պատշաճ որակը ապահովել, դա նույնպես անհետաձգելի հարց է։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք օրակարգում ունենք Սյունիք օդանավակայանի միջազգայինի կարգավիճակ տալու հարցը, դա շատ մեծ տնային աշխատանք է պահանջելու մեզնից, եւ իհարկե Շիրակ օդանավակայանի հետագա զարգացման հետ կապված աշխատանքները, որը այս համատեքստում իհարկե կրկին դիտարկելի է։